նախորդ անկապ մնացել էր Պայեստայների նստարանին այսօր Դմիտրի Գունկոն GK-ին առաջին օպեներից է խաղալու հնարավորություն ստացել առասարակ West Armenia-ի դեմ խաղի համեմատ այսօր Վանի մեկնարկային կազմում երկու փոփոխություն է տեղի ունեցել Իպե Ուիլյամսը եւ Անտոն Շոլոխն են մնացել Պայեստայների նստարանին Բենի Քովանիսյանն է խաղում առաջին օպեներից եւ հավաքի թեփկապով իսկ այս թիմը չեմպիոն եւ գավաթակի Շարունակվում է Յուրերի գրոհան անանտվի շատ գեղեցիկ համագործակցություն էր եւ հրաշալի հնարավորություն ու տեսեք ինչ դիրքից է վրիպում Արտյոմ Մաքսիմենկո նահա եւ իրական Երրորդ խաղն անընդ մեջ կրկին Մելիխովն է Ուրարտուի դարպասում Մաքսիմենկո եւ գնդակն այս անգամ էլ չի հայտնվում դարպասում Ռայմոնդը ստմապ այդ խաղում Դրամոնես Սալուն, Տեմուր Ջիկյան եւ Արտյոմ Մաքսիմենկոն դարձան գոլի հեղինակ։ Հիմա Ջիկյան է գնդակով, բայց շեղ է ստացվում։ Եվ այս անընդհատ փորձերը երկու եզրերով կենտրոնով վախ թե ուշ արդյունք կտան, եթե Ուրարտուն այս տեմպը պահի, իսկ հիմա շատ վտանգավոր ակագրող եւ Մելիխովն է փրկում։ Հրաշալի Կապ Մարկարյանի փոխանցումը Ջիկյա եւ այստեղ էլ խաղի արդյունքում եթե փորձեն դիշել հիմա կարող է ստացվել այդ վտանգավոր պայերից եւս մեկը Պոլյակով Ջիկյա Կրկին թողեց Պոլյակովին եւ գնդակը հայտնվում է դարպասում բայց խաղից դուրս միջակ է արձանագրվում եւ դարպասի գրավում այս պայի դրությամբ արձանագրված չէ Սիգիրավում արձանագրված չէ իհարկե Յուրա Մահտեսյանը եւ Վարություն Ամբարծումյան այս դրվագի հետ կապված իրենց կարծիքը նույնպես կասեմ հերթական դաթարի առիթ այս խաղում իսկ ինչու Տեմուր Ջիկյան առաջինը հարված չկատարեց կարծես սենց նա էր սկզբում հարվածային դիրքում սպասենք կրկնապատկերին Խնդրեմ այստեղ Մարկարյանի փոխանցումը միգուցե երկու ֆուտբոլիստներն էլ խաղից դուրս վիճակում էին այս դերվագում երբ Ջիրայր Մարկարյանն էր փոխանցում կատարում Միապկե այս վերջին փոխանցումը դուրս եկել նախորդ խաղում էլ երկրորդ կեսը փոխարինման դուրս եկավ Մնացականյանը Մարկարյան Կարծես արված հետևեց բայց պաշտպանները փակեցին ձեռքով խաղային պահանջում ուրախ ֆուտբոլիստները Մաքսիմենկո Էրիկ Փիլոյան Վերին հատվածում ամեն դեպքում գնդակը հպվում է ոչ միանշանակ դրվագ է իհարկե տեսնենք ինչ է որոշել Աշոտ Ղարթախչյանը 11 մետրանոց է նշանակում տեսնենք Ա Դմիտրի Գունկոյի ցուցումը Կան հիմնական ժամանակի ավարտը Ջիկյան արվացում է Ջիկյա 1-0 հերթական գոլը Տեմուր Ջիկյայի Գունկոյի թիմը առաջ է անցնում եւ հավանաբար Գունկոյին էլ մոտենում է հիմա ոչ մոտենում է Յասանոգոյին Ռասիացի արձակվողը շնորհավորում է Ջիկյային հպած գոլի արձակվող Վրեշչիլոյանը որը նախորդ տուրում դուրս եկավ փոխարինման West Armenia-ի դեմ խաղում եւ դարձավ դուբլի հեղինակ վերիշենք թիմերի մեկնարկային կազմերը Վանի դարպասը պաշտպանում է Ռայմոնդ մրցաշրջանում հրաշալի հանդիպումներ անցկացրեց այս մրցաշրջանի մեկնարկում այդպես չէր նախ տեսնենք ինչով է ավարտվում այս գրոհը Սանի Բուհարի արված Բոնիֆեյս Մարկոս հեռացված է եւս մեկ գնդակ եւ մի քանի խաղ Դմիտրի Աբակ Հինք հայ ֆուտբոլիստ այսօր ընդգրկված էր Վանի մեկնարկային կազմում նրանց միացավ նաև Վրեշչիլոյանը Օջետունդե Բոնիֆեյս եւ գոլ 1-1 Քրիստոֆեր Բոնիֆեյս երկրորդ խաղում անընդմեջ գոլի հեղինակ է դառնում Վանի կիսապաշտպանը շատ գեղեցիկ համագործակցություն էր եւ կրկին ու կրկին Քրիստոֆեր Բոնիֆեյս ամեն անգամ բարելով է տոնում Խփած գոլը 21-ամյա Նիգերիացի ավարտը միտքս եւ շատ հաճելի պատկեր է երբ գոնե խաղադաշտում գտնվող ֆուտբոլիստերի մոտավորապես 50%-ը հայեր են
Այս մեկ անգամ բավականին գրագետ կոմբինացիայի կրտնապատկերն ենք տեսնում, շատ լավ համագործակցություն եւ եզրափակումներ հրաշալի ստացվեց. Ալեքսանդր Շմելիխովը հնարավորություն չուներ, իսկ ապա պաշտպանները թերացան ցիմբալ Մնացականյան արվացում է Մնացականյանը եւ չկարողացավ ֆիքսել գնդակը Ալեքսանդր Մելիխովը տեսնելու Եկուսն էլ կարող են այս դիրքից վտանգավոր արված կատարել Ղազարյան եւ գեղեցիկ ցած կուփրկում է Ռայմոնդ Նսոյանը կարելի ասել ու խնդրեմ Բրունո Ֆերնանդեշի համարով 8 համարի մարզաշապիկով հավանաբար այստեղ էլ ընդհանուր միտք կա, իսկ հիմա կոպիտ սխալ եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Մանկական սխալ են թույլ տալիս Վանի ֆուտբոլիստները։ Էդուարդո Տեյշերայի առաջին գոլը Ուրարտուի կազմում։ 2-1 Դմիտրի Գունկոյի թիմը կամային որակներ դրսևորեց ու գրքին առաջ է անցնում հաշվի մեջ, Յայասանոգոն էլ կարծես մասնակցեց գոլային գրոհին։ Սպասենք կրտնապատկերին, իսկ ինչպես այս սխալը թույլ տվեցին Վանի ֆուտբոլիստները։ Մեկ դրվագում ուշադրություն Արմեն Մանուչարյանը կորցրեց գնդակը ու ընտրեմ Էդուարդո Տեյշերայի գոլը։ Աշխատեց Գունկոյի փոփոխությունը 2-1, շատ կարևոր 3 միավորի հետևից է գնում հիմա Ուրարտը։ Ռադյան, Նարեկ Հովանիսյան, արվացում է Նարեկ Հովանիսյանը, թույլ է Ալեքսանդր Մելիխովը, առանց խնդիրների ֆիքսում է գնդակը։ Եվ կրտնակի փոփոխություն է կատարել Դմիտրի Գունկոն, պարադաշտում կհայտնվի նաև կենտրոնական պաշտպան Իվան Զոտկոն, ինչ է կատարվում հիմա Սիմբալյուկը դժգո ինչ որ բանից, եվ այստեղ խնդիր մեր թիմակիցների միջև, սպասելը պետք, Աշոտ Ղալթախչյանը իր մոտ է հրավիրում Սիմբալյուկին, կարմիր քարտ և ով էր մյուսը, որ կարմիր քարտ է ստանում, Ուրարտուի 2 ֆուտբոլիստ կարմիր քարտ է ստանում, այս ամենը վրիպեց շատ սպասված որոշման կայացմանը։ Այնտեղ հեռվում Սիմբալյուկն է Մարկոսը, ավելի հեռում, ինչ որ բան չկիսեցին Ուրարտուի ֆուտբոլիստները այս դրվագում։ Դաշտից սեռանալուց հետո Նազարյանն է հիմա գնդակով թողնում է Ալբերտ Մնացականյանին, հափոխություն Նաչ Եզար, Սանի Բուարի և գոլ, 2-2 չարեցավ Վանի Վանը, փրկվում է պարտությունից, եթե հաջորդ 2-3 րոպեների ընթացքում կրկին գոլ չլինի արդեն Ուրարտուի ֆուտբոլիստների կողմից, այսպես են օգտվում Վանի ֆուտբոլիստները մրցակցի 2 խաղացողի պակասից, և այս ամենի մեղավորը բացառապես Ուրարտուն է։ Բարեկամներ, մեղավորը այն բանի, որ չի ախտում, ինչու ավելորդ տեղը կրքերը բորբոքել, այդպիսի պատկերը ստեղծել և շատ կարևոր միավորներից զրկվել, Ուրարտուն չի ավասարվի նոյն, եթե առաջիկայում գոլ չխփի, իսկ դրա համար շատ քիչ ժամանակ է մնացել, Սանի Բուհարին դառնում է գոլի հեղինակ, վերջապես այս ֆուտբոլիստն էլ կարողացավ հաջողության հասնել։ Լավ չաշխատեցին Ուրարտուի պաշտպանները հիմա, գիտեմ արդեն ինչքան ժամանակ է մնացել, բայց Ալթախչյանը թույլ տալիս է շարունակել գրոհան անանդվի, սա դեղին քարտ է և կարմիր, եթե այո իհարկե շատ հստակ գիտեր Վանի պաշտպանը ինչ է տեղի ունենալու, դեռ Աշոտ Ղալթախչյանը չեր անել կարմիր քարտը, ու կորոնկվում արդեն հեռան ֆուտբոլիստները,
իր Մարկարյան։ Ազարյան հեռացնում է գնդակը պաշտպանները։ Եվ վերջավարտվում է հանդիպումը 2-2 հաշվով։ Այսպիսի ինտրիգային վերջաբան ամեն ինչ հենց հանդիպման վերջի համար էին պահել։